Երկչուհի Անահիտ Սիմոնյանը վերջին ամիսներին առավել անկեղծ է իր Instagram-յան էջում։ Անահիտը որոշել է անկեղծորեն պատմել իր կյանքից այնպիսի մանրամասներ, որոնք շոկային են։ Այսօր Անահիտը խոսել է դավաճանության մասին ամուսնու և ընկերուհու կողմից։ Անահիտի հետևորդներից մեկն էլ գրել էր այդպիսի դեպքի մասին, որին երկչուհին պատասխանել էր. «Այո, դա ինձ շատ ծանոթ է. Երբ քեզ դավաճանում են միանգամից երկու մտերիմ մարդիկ, դա նման է հարվածի, որը երբեք չէիր սպասում. Ցավալի է գիտակցելը, որ նրանք, ովքեր պետք է աջակցեին ու պաշտպանեին, պարզվում է, որ ունակ են դրան. Սա պարզապես դավաճանություն չէ, դա վստահության և հիշողությունների ոչնչացում է. Դուք արժանի չեք նման հարաբերությունների. Դուք արժանի եք լինել նրանց հետ, ովքեր գնահատում են ձեզ ու գնահատում են ձեր զգացմունքները. Հիմա ձեր ցավը ցույց է տալիս, որ դուք մեծ սրտով մարդ եք, ունակ անկեղծ վստահության ու սիրելու. Թող սա հիշեցնի, որ նման հատկությունները ձեզ ավելի ուժեղ ու իմաստուն են դարձնում, նույնիսկ երբ ինչ-որ մեկը փորձում է արժե զրկել դրանք. Բաց թողեք այդ մարդկանց և թույլ տվեք ձեզ առաջ շարժվել դեպի նոր հնարավորություններ, նոր հարաբերություններ, որտեղ կլինեն միայն ձեզ հարգողները. Դուք արժանի եք այնպիսի միջավայրի, որտեղ չպետք է կասկածեք որևէ մեկի անկեղծությանը և տղամարդու, որը կլինի ձեզ աջակցող, ոչ թե ձեր ցավի աղբյուրը. Հոգ տարեք ձեր մասին և իմացեք, որ ձեր սպասվում է շատ ավելի լավ բան». Այս գրառումից հետո Անահիտը պատմել էր իր պատմությունը։ Նա նշել էր, որ իրեն երկու անգամ դավաճանել են մտերիմ ընկերուհիները։ Առաջին անգամ, երբ Անահիտն ու Հայկոն պատրաստվում էին իրենց նշանադրությանը, երկրորդ անգամ արդեն պատմությունը կրկնվել է, երբ զույգի որդին արդեն 3-ից 4 տարեկան է եղել։ Անահիտը անուններ չի նշել, հայտնելով, որ հանրությունը ճանաչում է այդ երկու կանանց էլ։ Դե իսկ Star News-ը առանց չարաշահելու ձեր համբերությունն առաջարկում է դիտել երկչուհու խոսքը առանց մեկնաբանության։ Ողջույն սիրելիներս, դե ինչ, քանի որ խոսք գնաց դավաճան ընկերուհիների մասին, ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ կյանքի պատմություններից առաջին դավաճանության մասին, հենց ամենամտերիմ ընկերուհու կողմից։ Երբևիցե սրա մասին չեմ խոսել, բայց կարծում եմ, որ արդեն եկել է ժամանակը, որ հերթականությամբ խոսեմ այն ամենի մասին, ինչի մասին, որ չեմ խոսել։ Ես չեմ տատվել աղջկա, բնականաբար անունը, հարգելով իր երեխային, որովհետև նա արդեն ունի երեխա, և իմ մարդկայնությունը իմ մեջի այդքան էլ չի վերացել, որ նմանատիպ խայտառականում իրեն, բայց կպատմեմ ձեզ, թե ինչ է տեղի ունեցել տարիներ առաջ։ Երբ ես համարյա նշանված էի, այսինքն խոսկապը եղել էր, մատանին իմ մատին էր, և նշանդրեքի օրն էլ որոշված էր, հենց այդ շրջանում, հենց այդ օրերի ընթացքում, երբ որ արդեն մատանին իմ մատին է, ես իմանում եմ, որ իմ ամենամտերիմ ընկերուհին, ում հետ ես որոշում էի, թե ինչ պետք է կրեմ նշանդրեքի սորը, ինչ մեյքափ պետք է անեմ, ինչ վարսահարդարում պետք է անեմ, ամեն ինչ իր հետ քննարկում էի, իմ ամենամտերիմն էր մի խոսքով, հենց այդ օրերին, երբ արդեն իսկ խոսկապի մատանին իմ մատին է, կապ է ունեցել մեղմ ասած իմ ապագա ամուսնու հետ։ Ասել, որ ես շոկ ապրեցի, կնշանակի իհարկե ոչինչ չասել, բնականաբար ինքը ամեն ինչ փորձեց անել, որ ես իրեն կարողանամ ներել։ Շատերդ իրեն ճանաչում եք, դրա համար ես իր անունը չեմ տա, նորից եմ կրկնում, հարգելով իր երեխային, բայց ասեմ, որ իտոգում ես ներեցի իմ ապագա ամուսնուն, բայց չներեցի իրեն։ Իմ մեջ ներեցի և բաց թողեցի, որ այդ էմոցիան իմ մեջ չապրի այդ ջղայնությունը, բայց հասկացա, որ տվյալ անձնավորությունը անգամ մի կիլոմետրի չափով մոտիկ ինձ չի կարող այլևս կանգնել կամ ընդհանրապես իմ հետ որևիցե մի կապ ունենալ։ Ճիշտ անցան տարիներ, ինքը փորձեց ինձ հետ խոսել, բացատրություններ տալ,
որ ինքը չի եղել սկզբնախ փյուրը այդ շփման եւ այլն, բայց ինձ համար էլ տարբերություն չկա, թե ով է սկսել, ով չի սկսել, դու լիներ այնպիսի ընկերուհի, որը կկանգնեցներ այդ ամեն ինչը, բայց շարունակելով այս պատմությունը, ասեմ, որ նույն բանը, ամբողջովին նույն բանը ինձ հետ տեղ ունեցավ, երբ որ արդեն Արմանը ոնց որ 3-4 տարեկան էր, ես նորից ունեի մի ընկերուհի, որին նորից դուք բոլորը ճանաչում եք, ով արեց նույն բանը իմ գլխին, այսպես ասած. Երևի թե իմ դասը այն էր կյանքի, որ ես պետք է երբեք ոչ մի ընկերուհու չթողնեմ մոտ և առավել ևս չթողնեմ մոտ իմ ընտանիքին, իմ հարաբերություններին և բոլորի հետ պետք է ունենալ դիստանցիա, աղջիկներ. Երբեք չես կարող պատկերացնել, որտեղից դու կստանաս այդ հարվածը մեջքիդ. Եվ եթե քեզ թվում է, որ քո մտերիմ ընկերուհին երբեք դրան ընդունակ չի, հենց առաջինը ինքն է ընդունակ, հավատացեք, ես այնքան բան եմ տեսել իմ կյանքում, այնքան դավաճանություններ եմ տեսել իմ կյանքում, ու այդ բոլորի սկզբնախ փյուրը կարծում եմ հենց նախանձնա, որովհետև այն աղջիկը, որի մասին սկզբում պատմում էի, որը նշանված իմ խոսկապի ժամանակ իմ մտերիմ ընկերուհին էր ու ունեցավ հարաբերություն իմ ապագա ամուսնու հետ, այդ աղջիկը իմ ամուսնուն ճանաչում էր շատ-շատ վաղուց, ու իրենք երբեք չեն ունեցել անգամ ֆլիրտ, բայց ինքը արեց այդ քայլը հենց այն ժամանակ, երբ որ ինքը հասկացավ, որ ես պատրաստվում եմ ամուսնանալ, դա նշանակում է իր նախանձը իրան այնքան էր խեղտում, որ ինքը փորձեց այդ քայլով, չգիտեմ, վրեժ խնդիր լինել, չեմ հասկանում ինչի համար դա արեց, բայց փաստը մնում է փաստ, որ այդ աղջիկը դիմեց այդ քայլին հենց այդ շրջանում, որ հասկացավ, որ մենք նշանվում ենք և հետո ամուսնանանք։ Ինչ եմ ուզում ասել, սիրելի աղջիկներ, ես ընթացքում ձեզ հետ շատ բանի մասին կկիսվեմ, քանի որ իմ էջը դարձել է շատ ավելի բաց, անկեղծ, որտեղ մենք տարբեր թեմաներին զրուցում ենք իրար հետ, ես կկիսվեմ ձեզ հետ տարբեր պատմություններով, որ դուք իմ սխալները երբեք չանեք ու շատ ու շատ զգուշ լինեք ընկերուհիների հարցում, ես ինչքան ապրում եմ, այնքան համոզվում եմ, որ պետք է շատ զգուշ լինել աղջիկներից, նամանավանդ են ընկերուհիներից, ովքեր մի անգամից փորձում են ձեզ հետ մտերմանալ, շողոքորթել, լավ բաներ ասել, իրանք ամենավտանգավորն են։